Երկիր մեդիա հերոստանկերությունը կինոյի զարգացման եւ աջակցման հիմնադրամի հետ համատեղ սկսում է 2011 թվականի ամենահետաքրքիր եւ աննախադեպ հերոստանախագիծը Կինոփորձ։ Դուք համարցակ եք, ունեք սիրողական տեսախցիկ, ֆոտոապարատ կամ բջջային հեռախոս, սիրում եք նկարահանել եւ ունեք խաղարկային ֆիլմերի մտահղացում, ուրեմն Կինոփորձը հենց ձեզ համար է։ Եկեք, մասնակցեք եւ հաղթեք։ Ուշադրություն։ Հերոստանախագծի շրջանակներում հայտարարվում է 3-ից 5 րոպեանոց կարճամետրաժ խաղարկային ֆիլմերի մրցույթ ազատ թեմայով։ Մասնակցել կարող են բոլոր երկրներից, անկախ սեռից, տարիքից եւ մասնագիտությունից։ Հայտերը կարող եք ներկայացնել Երևան, Ազատության պողոտա 19, Արդ կանաց մշակույթի կենտրոն։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարեք 23 80 04 կամ 077 84 0671 հեռախոսահամարներով, էլեկտրոնային հասցե kinoports@gmail.com։ Շտապեք, փորձեք, հաջողեք։ Փորձը դեպի կինո է բերում։ Կինոփորձ։